Ես ուղարկել էի մարդուն, ուղակի որպեսզի իմանար Վարդանը ոնց է, որովհետև ես խոսք էի տվել Աննային, որ կճշտեմ ամեն ինչ։ Բայց ինչի՞ փախավ քո ուղարկած մարդը։ Որովհետև ապուշ է։ Երևաց։ Վաղուց պիտի դրանցից ազատված լինեի։ Հա, շատ լավ կանես, կարող ես մեկին հրամայել, որ մյուսին սպանի, միանգամից երկուսից էլ կազատվես, մեկը կմեռնի, մյուսին կբանտարկեն։ Ուժեղ, դու Վարդանի սենյակ չես մտնի, ինչ ուզում ես արա, Վարդանի սենյակ չես մտնի դու։ Հայք, ես իրոք կապ չունեմ ստեղ, ինձ մեղադրել է սխալը։ Մուշեղ, ես քո բոլոր քայլերը գիտեմ, ինձ խաբելը շատ դժվարը, դու կարող ես խաբել Վարդանին, Սաթին, բայց ոչ ինձ։ Հիմա ինչ, կովոտքով եկել ես, որ մեղքը վրայից ընդգծես։ Ես իրոք կապ չունեմ։ Շուտ-շուտ ասա, որ չմոռանաս։ Հայք, խոսքը մարդ ու կյանքի մասին։ Ինչը քեզ համար բացարձակ նշանակություն չունի։ Լսի, ես չեմ ուզում ավելորդ աղմուկ բարձրանա, արի ուղղակի պայմանավորվենք, ես հիմա ներս եմ մտնում, Վարդանին տեսնում եմ, խոսում եմ, բացատրում եմ ամեն ինչ, ինքը ինձ հասկանում է, որ ես կապ չունեմ ու թողում գնում եմ հանգիստ։ Եթե դու իսկապես անմեղ լինեիր, ես քեզ թույլ կտայի, բայց հիմա չէ։ Հայք, ժամանակին քեզ նմաններին շատ եմ վստահել ու կորցրել եմ ամենաթանկը, պարկասով որ Վարդանը ուժեղ տղա էր ու դիմացավ։ Հայք, հանգստացի, արի հանգիս խոսանք։ Դու հասկանում ես չէ, որ աչքիս առաջ կատարվեց այն, ինչ ես տարիներ առաջ չկարողացա կանխել։ Հայք, անցյալն ու ներկան, արի չխառնենք։ Այդ երեխեքի հիմն են, լսում ես։ Իմը, Վարդանը, Սաթին, Արամը, Ադան, իմն են։ Ու այդ երեխեքին հասնելու համար դու նախ պիտի իմ վրայով անցնես։ Այմանայի աչկերիս ու ասա, դու կարող ես իմ վրայով անցնել։ Ես քեզ չեմ ներելու, Մուշեղ, ես քեզ չեմ ներելու, ես ամեն ինչ անում էի, որ ձեր նմանների գործերին էլ չխառնվեի երբեք, ուզում էի, որ ամեն ինչ հանդարտ իր ճանապարհով ես հարցերը լուծվեր, բայց դու արդեն չափն անցար։ Հայք, դու չափից մի խոսա, դու չէ, որ պիտի իմ չափն ու սահմանը որոշես։ Մարդկային արժեքներ կան, որոնք քեզ համար ոչ մի նշանակություն չունեն, ու դրանով իսկ արդեն դու խառնում ես չափ ու սահման։ Դու կարծում ես, թե ես չգիտեմ, ով վերացրեց Սահակին։ Այդ ավտովթարը, իբր ավտովթարը, քո ձեռքի գործն էր, դու էիր։ Ինչի համար, Մուշեղ, ինչի։ Ասեմ ինչի, որովհետև քիթը խոտում էր ընդեղ, որտեղ իրան չէր վերաբերվում, հասկացար, սկսել էր ինչ-որ շատ հետաքրքրվել, ուզում էր ամեն ինչ ճշտել, ինչի եմ մանգալի գորին, ինչի համար, հա՞, որովհետև ես էի խնդրել։ Ուրեմն էդ իր մահը քո վրայա, ոչ թե իմ վրա։ Սակը մեղավոր չէր, Սակը կապ չուներ ես ամենի հետ։ Դու ես խառնել իրանից պատմության մեջ, ու հիմա եկել ես ինձանից պատասխան ես ուզում, հա՞։ Լսի, քո ընտանիքին վերացրին հենց քո պատճառով, քո այդ բարոյական արժեքների, ազնվության, արդարության ճառերի, լսի, ամեն ինչում դու ես մեղավոր, դու այդ ձևը չհասկացար, չսովորեցիր, որ ես կյանքում քո արժեքները կրոշի արժեք չունեն, նշանակություն չունեն։ Քանի դեռ դու թույլ ես, քանի դեռ դու վստահում ես, ու քանի դեռ չես կարողանում պաշտպանել քեզ ու քո ընտանիքը, դու ես մեղավոր ամեն ինչում։ Ուրեմն իմացի, հա, Վարդանի վրա կրակել են իմ ասելով, բայց եթե ես ուզենայի, որ սպանեին, հիմա մենք ստեղ կանգնած չէինք լինի, այլ գերեզմանոցում։ Ես պատրաստ եմ հենց հիմա քեզ խեղդել քո ասածների ու առածի համար։ Դու շեղ,
շատ թուրես դրա համար, հայք, շատ թուրես. Պապ, բաց թող խնդրում եմ, բաց թող պապ խնդրում եմ. Ինքը դրան արժանի չի, բաց թող, խնդրում եմ. Դու սրա համար շատ ես փոշմանելու, հայք, շատ ես փոշմանելու, դու իզուր չարիր. Ների ինձ ադաճան, ների ադաճան ինձ.